Օբելյան ակամիջոցառումները ընդգրկելու են ողջ հանրապետությունը, Արցախյան շարժման գաղափարն է վերաիմաստավորվելու, հիմնական ուղերձը աջող սերնդին ու արտաքին աշխարհին է ուղղվելու։ 3 ամիս հետո 2018 թվականի փետրվարին լրանում է Ղարաբաղյան շարժման 30-ամյակը։ Առանց վերապահումների Արցախայության ազատագրական պայքարը Ղարաբաղյան շարժումը պետք է համարել մեր ժողովրդի ազգային զարթոնքի մեկնակետը, քաղաքական գլխավոր այն իրադարձությունը, որը սկիզբ դարձավ լուրջ վերափոխումների ոչ միայն տարածաշրջանի, այլև ամբողջ աշխարհամասի համար։ Առաջին անգամ չէ, որ մենք պատրաստում ենք Ղարաբաղյան շարժման տոնակատարության, հետևաբար նախորդ հոբելյանական միջոցառումների փորձը պետք է ճիշտ օգտագործել, դրա հետ մեկտեղ պետք է մտածել նոր ժամանակի պահանջներին համապատասխան միջոցառումների մասին։ Հանձնաժողովի անդամները տոնական միջոցառումների կազմակերպման իրենց նկատառումները ներկայացրին, հանդես եկան առաջարկներով։ Շարժման ակտիվիստների մտահոգությունը պատմությունը չկեղծելու կապակցությամբ էր։ Լրատվամիջոցներով անուններ են հնչում, որոնք կապված չեն շարժման ակտիվի հետ։ Նման թյուրիմացություններից խուսափելու համար առաջարկվեց հրապարակվող նյութերը համաձայնեցնել շարժման ակունքներում կանգնած մարդկանց հետ։ Ընդգծվեց կազմակերպող միջոցառումների տեղեկատվական ու դաստիարակչական նշանակությունը։ Հիմնական ուղերձը 15-ից 30 տարեկաններին ուղված կլինի։ Միջոցառումներ են կազմակերպելու նաև արտերկրում, ինչու է կարևոր ինքնորոշման իրավունքը, թիրախում այս հարցն է լինելու։ Արտասահմանյան լրատվամիջոցներով հնարավորինս շատ տեղեկատվություն տարածելու ուղղությամբ է աշխատանք տարվելու։ Սփյուռքի կազմակերպությունների հետ բանակցություններ են վարվում միջոցառումները դրսի ռեսուրսներով կազմակերպելու համար։ Լոգոյի մրցույթ է հայտարարվելու, նաև շարադրությունների ու քանդակի մրցույթ կլինի։ Համընդհանուր հավանության արժանացավ հրապարակից տարբեր երկրների հետ հերակապ հաստատելու առաջարկը։ Շրջաններում լուսանկարների ցուցահանդես կկազմակերպվի, գրքեր կհրատարակվեն, շարժման տեսարխիվը ամբողջացնելու անհրաժեշտության մասին խոսվեց։ Միջոցառումների շարքը կմեկնարկի 2018-ի սկզբից ու կշարունակվի ողջ տարվա ընթացքում։ Հիմնականը կլինի փետրվարի 20-ին։ Սա հանրապետական հանձնաժողովի նիստն էր։ Մեկ շաբաթվա ընթացքում հանձնաժողովներ կձևավորվեն նաև շրջաններում, որտեղ կընդգրկվեն նաև տեղի ակտիվիստները։ Մարինե Մկրտչյան, Հայկ Բաբայան, օր։